Բայց քնած դեռ չհատնած է։ Չէ։ Բաքյարին ու մաման ու են։ Մաման քնյազի մոտ է։ Քերն ու համեստը մտան իրան սենյակ ու խնդրեցին, որ իրանց չհանգստացնեն։ Այ քեզ բան։ Աչքիս համեստը վերջում ռազմական դրություն է, հա, հայտարարելու։ Բայց ձերոնց ասել, ասպեր մաման գալ է շենքում ապրել։ Չէ, Թումյատեն եմ կնյազի հետ ինչ անում, հետո նոր կասեմ։ Մաման է դեր գուվատ լուրում միասին չի կարա տանի։ Տավո, անիսում եմ, տանը, մի ռոպե, չէ բատ աղջիկը կեզ ուզում։ Հալո։ Պրիվետ, դոկ, ճանաչեցիր ովա։ Վախենում ես, որ կինը դիմանա, թե ում հետ ես խոսում, հա՞։ Լսեք, ես բոլոր նշանակումները թողել եմ հերթապա բժշկի մոտ, գնացեք, իրենից վերցրեք։ Հարմար չի խոսալը, լավ, պարզա։ Լսեք, ես արդեն ձեզ մի անգամ ասեցի, ինձ տիպեք, որ երկրորդ անգամ կրկնեմ, բոլոր նշանակումները հերթապա բժշկի մոտ են։ Լիպո ջան, ուզում ես հեռախոսը դուր կնոջ հետ, ես ասեմ, որ ես երեխայի եմ սպասում։ Դուք գնացեք, տեսեք հիվանդը ինչպես է լինում, հետո ես կզանգարեմ։ Եվ սրանից հետո հիվանդների հարցերով ինձ տուն չզանգարեք։ Դրա համար գոյություն ունի հերթապահ բժիշկ։ Հիվանդանոցից էր։ Հասկաց հետ քանը, Լիպո։ Կոֆե կխմես։ Հա, կարելի է։ Ես չջոգի, ես ձեզտը դրել եմ, որ աշխատեք իմ համար, թե սաղորը քնեք։ Ես քյարսնը ինչ անում, չէ ասեմ, որ ռոտը քաշի գնա, ես չեմ ուզում սրա երեսը տենա։ Խաչյուն։ Հա։ Խաչյուն, այսօր հենց ես չի եկել, լավ նոր ուտուն ա բերել, շեֆջան։ Քո հակառակորդ թեկնածուի մասի, շեֆջան։ Դո սրա բերած նորությունը ինչ մտնելնի, սրան թողես մենա գյաշկի մեջ քվյատերտիկներ լցնի։ Չէ, շեֆջան, այս անգամ լավ բան ա իմացել։ Լավ, հլասատենամ այդ ինչ ես լսը, խչը։ Ոպշեմ, շևջան, սա սմոմենտա։ Այդ քո սապերնիկը կա, դրա շտաբում մեկ մարդ կա աշխատող, իմ մոտիկը նա։ Սրան են որը թուրցրի, ասես, որ ինչ են պատրաստվում անել։ Ուրեմ այդ քո սապերնիկը, ուզմը ժողովրդի գազի լուսի վարձերը իրենք տանեն ուծեն։ Հլե նագլի նայարա։ Իրար հետ նստանք որոշեցինք, որ ընտրագենցիկ բան չի լինելու։ Լրիվ ամեն ինչ են նորմալ է ընթանալու։ Չի լնել արդար աշխատել, ախր։ Շեֆ ջան, ոչ մեկ չեք կար առանց ընտրակաշարքի աշխատեք։ Ժողովուրդը դա ձեն չի տա, հորը սարև։ Բա ինչ ես առաջարկում, խչո, ո՞նց անենք, որ ժողովուրդը մեզ ձեն տա։ Ես մի բան եմ մտածել, Շեֆ ջան, այդ ծանոթը սա լույսի գազի փողերը մուծելու։ Կարա դրանք փող տանք մեզանով անենք, ու այդ չեքերը վերցնենք, տանենք ժողովրդին ցույց տանք, թե իբր մենք ենք մուծի հետ։ Էլ լավ բան ես ասում, բայց վտանգավոր։ Այդ քո ծանոթը որ նման բան արեց, գեթա ու կծագվի այդ սաբերնիկիս մոտ, ու լավ բան չի ստացվելու։ Կգնենք մուտիլով քեքի մեջ ու հաստատ տագիս դուրս չեմ գա։ Էդ թողին վրա։ Հա տոնց ենք առնում, դրան ուղարկում ենք Ռուսաստանը կայֆաբար դնելու։ Ու երբ հետ կգա, այդ վաղ արդեն դեպուտատ կլնես։ Ու այդ ժամանակ մի բան կմտածենք էլի։ Բայց լավ բան ասում, գիտես չէ։ Լավ, արեք, բայց իմ անունը դուրս չգա։ Ինչ անում եք, ձեր երկուսի վզով ամնալու։ Շեֆ ջան, պրոբլեմ չկա, ամեն ինչ կանենք բարձր մակարդակով։ Մեկ էլ մի հատ ընտրողների հետ հանդիպում կազմակերպեք։ Մարդիկ ուզում են մի հատ քեզ տեսնեն։ Հենա նկարը սաղ չեք խփածը, թող տենան էլի։ Չէ, Շեֆ ջան, ժիվոյ են ուզում տեսնել, ժիվոյ, շեֆ ջան, հարցեր ունեն, բան ունեն։ Լավ, կազմակերպեք այսօր վաղը, թե ես գնացի, դուք էլ աշխատեք, արա հերի քքնեք։ Հաջողություն, շեֆ ջան։ Վզգո, ախպր շաշկի խաղալ գիտես, դեպե։ Հա, է։
Իյո։ Որ ես պատերը խեն է թում գալիս։ Ոյ։ Ոյ ավրապ ձենց ճարա ադույլ։ Ոյ չէ։ Ե արմյա տրես դու ապա։ Ոյ։ Ալվա դու ժեղ։ Ահա, պատեր ճան, ստոպ, պատեր ճան, սո, ահա, այդենց, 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 ես միատ վրաս կովի ապետ մոր դզեմ ես, կնյանց դավայ, հմ, ես տանը մարջկա, Մամ ջան, մի հատ կոֆե դի, հետո գնացի սպայտը բա։ Ես ադնեմ բյաշը։ Այ։ Լավ ես արդեն, տղա ջան։ Ես դու ով ես։ Ո՞ս է ով եմ գնաց։ Մամա դեմ աթառանա։ Մամաս։ Հա, ինչի նման չէ։ Ահ, զոքակ։ Մալադեց, որոշել էր հումոր աներ ասեմ, ստացեց, մալադեց. Այդ տղաջան, իտ զոգա, չիչ բան։ Լավ, լավ, զոգա, ճասկացանք, հումոր տարեցիր վերջ։ Նյաջան, տղաջան, կարող է լավ չեց, հա։ Արի, արի միատ տակությունը չապեմ։ Այդ կո տակու Կան են, ուր պիտի լինեն։ Մամ, քեր, հնի մետ արեքս դե, հա։ Ինչ հեղ է, Կնյասյան, հեր ես գորում։ Ես դուստ է ինչ գործուն ես վաճական ձյա։ Ավա։ Սատիկ ձյա, ձյայս վաճոն չի։ Քրիկս, ես ինչ ասում, Կնյասը, վաճական ձյանով է։ Դու ես գիտեմ, որ կեզ ասեմ, այապի ճան, առավոտվանից Կնյազը վերակացել աննորմալ բաներ ասում, ասմա, որ դու իմ մաման չէ, սա դրիկցյան է, դու էլ պաճանկատն ես։ Շուան, այլ ինչ ես տես բաներ անում, ձեր է կարումից, հա, Ինչ ա եղել, ես խես ենց նալում։ Ապեր, ինչ կա։ Արա, արա, դու բով եք, արա, արա, ինչ եք անում դուք ստե, արա։ Ես լիպոն եմ, քո մեծ աղբերը, ես էլ զիտան այմ կնիկը։ Քո կնիկն է։ Արա, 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 ով եք դուք, արա, արա, աղբերներ, արա, ինչ եք Չէ բոլորվի, մուսի պուսի, ես կեզ հարցուցի, իսկ ուր ես կնում։ Կինո, էրենի հետ կինո եմ գնում։ Ոյ ուշամնի վերում, մալադեց, մալադեց, նականեց, տաղջիկ ճան պոխանակ տանը նստեց, մտատեց այդ բլոջիկի մասի, գնա ես վարճացիր։ Գենը վսյոտըքի մեջըտ խուսեց աղջիկ ճան, մալադեց, մալադեց, վերջապես խելքը զգլուխը կավակեցի, մալադեց, գնա ի ռզվլիկայսը վոլոր կատուշկու, ուղ դի, դվայ, ուղ ռոդստի մայ, մալադեց, լատնը, իդի, մալադեց, պկա, լոծեց, Արա, վզգո, ես ինչ են ես խանքի ժողորդ հավակրստը։ Շևջան, երևի հետաքրքրությունը կործրել են ընտրությունների հանդեպ, ինչ իմ ոնա։ Հետ լավա թե վատ,
Լավ, Շեվ ջան, ինչքան ժողովուրդ է քիչ հավաքվի, այնքան շատ կլցենք իրենց փողարեն։ Որը բայց ինչ ապուշկի հատա դուրս եկար, հորը սարել, իսկ ամարդ մոտ կանի այդպես բան ես ասում։ Աբուլիկ, մա թրի դես Գարսեվանես տաննով կասա թող ինչն է որ սկսեմ։ Հա, գինա, գինա։ Հա։ Հայկնի կարի ուշացել է, սարի կան։ Աբուլիկ, հա, ինչ կա, ինչ ա եղել։ Անթարեմ ծուցա, հիմա պապան խոսել ա, այս սաղ ժողորդ հավաքվել էլ ինքը խնդրեց որ դուք ելնեք։ Հա, մենք հիմա քիչ ենք։ Նա միրոպե ժողովուրդ ջան։ Միրոպե։ Բոլորդ գիտեք որ այսօր վաղը խորհրդարանական ընտրությունները ու ես էլ իմ թեկնածությունն եմ դրել որպես պատգամավոր։ Բոլորդ ինձ ճանաչում եք, գիտեք որ ես գործի մարդ եմ ու շատ խոսալ չեմ սիրում։ Հենց որ խոստումներ բան չեմ տալու։ Եթե ինչ որ հարցեր ունեք, դուք տվեք, ես կպատասխանեմ։ Գրիշ ջան, այդ շատ լավա որ թեկնածությունը դրել ես դեպուտատության։ Բայց այսօր եկուց ընտրվելու ես ու տեղիցդ սկի իրար չես գալիս, հա։ Այսինքն ո՞նց տեղիցս իրար չեմ գալիս, հրիպսիկ տատ։ Այսինքն այն առաջվա դեպուտատը մեզ բերեց պրինց, պիսոկ, սպիտակ լոբի, սոյայի կես լիտր ձետ տվեց, վրան էլ դավավկա 5000 դրամ տվեց։ Բա դու ինչի՞ չես անում այդ ամեն ինչը։ Մի րոպե, հրիպսիկ տատի։ Ամոթ, ամոթ, այդ սոխակի ձայնը ուզում ես 5000-ով ծախես, հերիք չի, մի կիլո պեսոկ, մի կիլո բրինձ, մի կիլո լոբի, այն էլ սպիտակ, ամոթ, գոնե կարող։ Ո՞վ ճիշտն է ամոթ, էսա ընտրվեց, 5 տարի էլ երեսը չենք տեսնելու, ինչ կան հնարավոր է, հիմի պտի օգտվեն։ Իրապե, ես էս անգամ որոշել եմ, որ ընտրակաշար չլինելու, որոշել եմ ամեն ինչ արդար ձևով անել։ Եթե ինչ-որ մեկը նեղվում է գազի, լույսի, վարձերը մուծելուց, կմոտենաք իմ օգնականին, ինքը այդ հարցերը լրիվ կլուծի։ Մի րոպե, դա նույնպես ընտրակաշարք է, հարգելի Գրիշա, չի կարելի ժողովրդի աչքին թոսփ փչելով գնալ և դեպուտատ դառնալ։ Ես կբողոքեմ համապատասխան մարմիններին։ Հզգո, ես կլաուզիկին չի կանչեցնի։ Շեր ջան, մենք չենք կանչել, ինքն է եկել այդ սաղը։ Հարգելի ժողովուրդ, կարծում եմ բոլորիդ կարծիքը հայտնած կլինեմ, եթե ձեզ ասեմ, որ ընտրությունների օրը գնում ենք եւ միանշանակ ոչ ենք ասում Գրիշային։ Հələ միրոպե, մացը, դե ինչ ես մեր սաղի կողմից խոսում։ Անձամբ ես պետքա գնամ ու Գրիշին ընտրեմ, թող գոնե մեզ ցանոթ մարդ գնա դեպուտատ դառնա։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Ոչա, հիպա, խորտարանը այնտեղը չի, որ ցանոթով ու առանց ցանոթի ներս մտնեն, եղավ։ Խորտարան մտնում են լավագույններից լավագույնը։ Ես օրինակ մեր տեխնացուին հարց ունեմ, կարող են այդ հարց տալ։ Ասա Արմի ջան, օրինակի համար դու ո՞ր ճամբարից ես։ Ինչ ճամբար Արմի, վերջի անգամ ճամբար է դպրոցական ժամանակ եմ գնացել։ Ասվակ, ասվակ, խոսքը քաղաքական ճամբարի մասին է, դու ընդդիմադիր ես, իշխանամետ ես, ո՞վ ես։ Ես ոչ ընդդիմություն եմ, ոչ էլ իշխանամետ, ես մեջտեղում եմ։ Մեջտեղում? Իսկ կներեք, կարելի է իմանալ ինչի մեջտեղում։ Մացակ, ինչի՞ չէ, ես քաղաքական դաշտի մեջտեղում եմ։ Ժողովուրդ, ինչպես տեսնում եք, մեր թեկնածուն զուրկ է ամեն տեսակ քաղաքական հայացքներից։ Այո, ես կրկին անգամ առաջարկում եմ մեր անվստահությունը հայտնել պարոն Գրիշային եւ ընտրության օրը նրան ասել ոչ, ոչ, ոչ։ Սրան կարեք ունի լավ երո, երբ կոպե ոք ձեպ դրան, թո գնաց տեղից, իմ աշեր չում։ Այսօր տարավ։ Սի դիկան, պրովոկացիոն հարցրել մի տուր, լսար։ Սակի չեմ, մի քիչ լավ լացրեք։ Ես քեզ հերիքա ողջունեմ։ Շնորհակալություն։ Հարգելի ժողովուրդ, հենց նոր տեղեկանալով մեր թեկնածուի օգնականից նրա քաղաքական ծրագրերի մասին, նրա քաղաքական պլատֆորմի մասին ես որոշեցի
իմ ձայնը միանշանակ տալու եմ պարոն Գրիշային։ Նույն բանը ձեզ եմ խորհուրդ տալիս։ Ծափարենք մեր թեկնածուին։ Ծափարենք։ Ապրես, ապրես, այս գլխարկը դանելու իրավունք չունես։ Բանակատան, որը բժշկության հայտնի չի, ինձ ուտես բան չի հանդիպել։ Շատ վաղ բան է, գիտեք, ասեմ դեզի, ապսոս համեստիկս կնաց էր, արդուն լիներ, տեսներ, ահակի կծիծաղ էր։ Դուրնա։ Լայլու զոբար։ Բարև։ Երևի կուրսեր չէ, որ ես ձեր թաղերում մի քանի պատգամավորության թեկնածումներ կան։ Հա, տեղյակ եմ, հետո։ Հետո այն, որ դրանցից պիտի ընտրվի ամենաարժանավորը, այսինքն մեր աղբերը։ Ջոգիր, ինչ եմ ասում ես։ Մոտավորապես ջոգից։ Մենք մոտավորապես որ տղն է հաստատ, մեր աղբերը իր անդրողներին նվերներ է բաժանում։ Մի ձենին, մի կիլո ալուր։ Ջոգեցիր օպար։ Ջոգեցի, տղա ջան։ Ահա, ուրես օկա։ Շնորհակալ եմ, ուրս։ Ուրեմն իմացի, որ այդ ձեր մեծ աղբերը հաստատ ընտրվել է։ Ուրես սաղը։ Բայց իմացի, որ ես իմ ձայնը մի կիլո ալուրով չեմ վաճառում։ Եվ ընդհանրապես իմ ձայնը չեմ վաճառում։ Հասկացա՞ր։ Այ, ուրես սաղը։ Բավարը ներկու յաճեկացում բերի սենոները։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ժողովուրդ ես հոր այդ եղ ես յուր։ Բայ։ Դու ինձ այլևս չես սիրում, կնյաս։ Այդա, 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 այդա,